ինչ հրաշալի եղան ակա, հիմա գնում ենք, մի քիչ գործեր ունենք, հետո գիշնենք Սարիթախ հյուր, նայք, այսպիսի քարտա տվել ծննդատունը, որտեղից պետքա երեխայի համար գնես մեկ դուպ, այդ տագդիր, մյուսը նվեր ստանաս, մի հատ առաջու երկրորդ համար էր, հիմա սա երրորդ համարն է, արդեն մենք երրորդ համարին ենք հասել, գնում ենք վերցնենք, մեր գործերը անենք ու գնանք Սարիթախ, ֆոկուսից փախել էր պատահմամբ, յոյո լիզու դու դեմ դա, այդա, նայք ինչ հրաշքո, ես մերնեմ քեզ դա, քիթ է նայք էլ իմ էլ չեղած, ինչ ես անում դա, ոյ, ուզում ես նստես, չի կարելի նստել. Սուրճ ենք խմում, արդեն Սարիթախում ենք, հասկանալի էր ինձ թվում այս տեսարանից, համովությունների հետ միասին. Ասել էի ձեզ, որ կնկարեմ սկեսուրից դեկաբրիստ կեն, նայք ոնց է կոկոմներ տվել, բան չի մնացել, երևի մի շաբաթվա ընթացքում, չնայած նայք վրեն տեղեր կա, որ արդեն համարյա բացվելու վրա է մի երկու օրից, նայք ինչ լավն է, ոյ ջոյ, սկեսուրից ծաղիկների ու ծառերի շարքը շարունակվում է, այստեղ նայք ավոկադոյի ծառը բավականին լավ վիճակում է, համարյա ոչ ոք չի կարողանում աճացնի հիմնականում, նայք ինչքան սիրուն է, ու նայք ինչ հետաքրքիր այս նոր տերևները փայլուն են, իսկ սրանք մատվի, այստեղ Արտուրը ժամանակին դրել է լիմոնի ու մանդարինի կտեր ու աճել են, նայք հիմա չգիտենք լիմոնն է թե մանդարինը, իսկ այս լավանդայա, այս էլ է լավանդա, այս հատվածից փոքված է, հիմա ծաղիկ չկա սրա վրա, բայց այս դրա ծաղիկներից է, ու որ սենց այս մասերում իրան մի փոքր տրորում ես, իրանից լավանդայի հոտակալի շատ անուշը, ստեղ նայեք էլի ունենք ավոկադոյի կորիզ, ապագա ծառը, ես էլ այն մշտական ծաղիկից է, որ ծաղկած ցույց եմ տվել մեր տանը, այդ նույն ծաղիկի ուրիշ գույնը, գույնը չի երևում, գույնը գիտենք, առաջին անգամ է ծաղկում, գույնը չգիտենք, ստեղ ապագա ծաղիկներ են, նայեք, սրանք փողի ծառեր են, այս Հիսուսի ծաղիկն է, այս փշերովը, այս մյուս ինչ է, ես մեկն էլ զոնքաճի սիրտ կամբանենք, ինչ ուզում ալնին, նայք եստեղ սեն շատ հետաքրքիր քարեր կան տարբեր տեսակների, որոնք 2012 թվականից բերվել է Գաբուլեցից ու մինչև օրս ապրում է այս տանը, նայք ինչ սիրուն է, Արտուր ինչ ալվարի կա վերցրել Դավիթից, տղա մալթուկի ալվար, Ալեքսը պատահել է վերցրել է, դուր եկել է, ինձ է շատ դուր եկել, պահանջկար, ինչպես հասկացեք արդեն Հիսուս կեսուրը շատ քաղցրակեր ենք, դրա համար խնդրեցինք սկեսուրը, գնացել է մեզ սենց համոր կրուասանները բերել Գրանդ Քենդին, հիմա կումը ապսեն, կարել ենք, Скажи мне, у вас там есть лоток? Конечно. Отлично.
Ты смотрела на свою жопу, раз отказы перед тем, как выйти? Калории, углеводы. Тебе это не нужно. Отлично, я передам ваш заказ. О, и бутылку вашего лучшего красного. У нас есть латунь 59-го года за 2500. Мне не нужна финансовая отчетность, просто не... Он официант. Нет. Так заведено. Если он хочет уважения, пусть найдет работу получше. Типа водопроводчик. Фаравати, how much фарша? Думаю, то не все. Но, где ты? Фарша, блин. Панчи сама. Давити чорсам секани капок сутям. Скесаес миса берел. Артунел, катартума вор пастурма днин. Гав. Ու Դավիթի ձենը հեն դա այստեղ տնական խավի այստեղ տնական խավի կա էփվում խավիկ չէ հավ Տեղել Արտուրը արդեն բռնել է ֆարշը, լսի վերջին արարողությունն անում սոխի։ Սովորական համեմված է աղով, սևի բար, կարմի բար, սոխ ու վշո։ Ուշո։ Մեկ եմ երկու հատ գաղտնիք ունի, որ չի ասում։ Չի ասում։ Գաղտնիք է։ Լավ, չի ասում։ Հետո մի օր կասես այդ։ Որ մեր պատվիշիքները դառնան 1000 կասես։ Հա, ոչ չեմ ասում։ Հա, վսեր։ Ես իմ յուրահատուկ ձևն է, կորոված ավորվում։ Որ սոկերը սար մնա, սոչնորնի, այդ պահի ու շշից հանում ես, սս կտրում ես ու սս սխկում ես թեթը ու չխրում ես սոկերը։ Հսա որ անես կաղ խորոված է, անպայման չես կտաս։ Բան արտով, ես իմ համար խորովածի ֆարշան էլ է, այդ իրականում շատ ուզիչ։ Բաստուրմա էլ, իմ ֆարշը, նորմա։ Բաստուրմա։ Դե ֆարշը աղացած մսի ինչ են արում։ Չգիտեմ։ Աղացած մսի ֆարշ։ Համար այդքանի իրական կարևորությունի էլ հաստը բաստուրմա։ Դու ֆարշեր բռնում են անգամ լամաջայի։ Կատեմ բան, տեսակ ինձ նկատողություն անում։ Ասպան շատ ուզիչ ես խորովածի պաստը, տեսխի, որտեմ սող կամ է չէ, այո, անկաղ կեզ են էլ պետքը ուզում ես, ծեր է տալեցքում համ աշկերը, այո, այսոնց մեն էլ, սյո ինձ սումը լավա, արդեն մեկ էլ խորովածը կտեսնեք։ Որոշել ենք երեկոն շարունակել մեր ավանդական մեգամոլում, չգիտեմ երևում է թե չէ, նայեք, բայց ամբողջ թաղամասում հոսանք չկա, շենքերը տխոր, առանց լույս վիճակում է, երևի այդ մութ ու ցուրտ տարիների մարդիկ հիմա հիշողության գիրկը ընկած կլինեն, գնանք մեգամոլ, մի քիչ լավ ժամանակ անցկացնենք, ընթացքն է ձեզ անպայման ցույց կտամ։ Արդեն մեգամոլում ենք, Արտուրը ասել է ինձ այսօր չանհանգստացնեք, ինքը գնում է առանձին իմ մեզանից։ Եսուս կեսուրս ենք Դավի հետ ու Արտուրը։ Հիմա մենք գնանք մեր գործերին, Արտուրն էլ իր, ինքը հավես չունի մեր հետ այդքան ման գալ։ Գաղտնի հետաքրքիր բաներ նայեմ, որ հետո առնեմ։ Օքեյ։ Հերթական անգամ խորը հիասթափություն ենք ապրում, քանի որ իրականում շատ տարիքով կանանց բաները, ընկեղցելու նայեք էլ, իդուրք էլ նայեք, ու բրիտոմ ու
գները, որ տեսնեք, այն կարմիր բլուզկեն 54,000 դրամ է պատկերացնում եք, որ անճաշակություն է իրոն կարելի ասել, ու գները պրոստը կատաստրոֆիկա, չեք պատկերացնում։ Մտել էինք, մի անգամ մտել էինք, մտածեցինք նոր բերված է, կարելի է մի հատ էլ ստուգել զուտ ու նույն պատմությունը։ Ահա որը ուղղակի ու այս կինը հիմա մեզ դրել համոզում է, որ այս բրենդը շատ լավ բրենդ է, շատ բարձրորակ կտորներից է պատրաստված, տատը, պապը ու սենց բաներ, բայց այս կուրկեն 148,000 է, չգիտեմ, ահավորություն է պրոստը, անիմաստ է էլի ուղղակի, որ թե ինչի համար եմ բաց մնաց է, չեմ կարի ասեմ։ Անցյալ անգամ ես Ֆոքս խանութից քերուս տղայի համար, կհիշեք քերուս կնոջ ու երեխեքի հետ էինք եկել, Ֆոքսից կուրտկա վերցրեցինք երեխուն, բավականին լավ որակի էր, ինքն էլ հաճույքով հագնում է, շատ լավն էր։ Նում էինք խմորեղենների մոտով, ու սենց տան դեսերտի համովություններ ունենք էստեղ վերցրած, իտեսաք ձենս գնաց, թավիցս իրան կոտորում է, նայք ինչ լավնա ժողովուրդ, բոլորի տախորժակ ուզում եմ բացեմ ես վիդյոյով։ Այստեղ ինչ հետաքրքիր փոքրիկ շոկ մանժե ռուժ բաժակով, այսպիսին է, տիրամիսուները, շոկ մանժե են ժելեներ, ժելեի և շոկ մանժեի սիրահարներ ունենք, կոմերում կգրեք։ Ակտո բրենդն է, ուրեմն Ռասիա մոլում արդեն փակվել է, թուրքական է, չգիտեմ այստեղ կփակվի թե չէ, մարտին էլ պետք է Վայկիկին փակվի, Ռասիա մոլի էլի տեղեկություն կա, մեկ էլ ստեղ թուրքական բանն է, Նյու Յորքերն է, այդ էլ անհայտ է, չգիտեմ, բայց որ դե ֆակտոն հաստատ փակվել է Ռասիա մոլում, գիտեմ, նաև Վայկիկի մասից ցույց տվյալ կա, որ մարտին պետք է փակվի։ Խոսքով թուրքական բրենդները փակվում են Հայաստանում, համ ցավալի է, համ ուրախալի անկեղծ ասած։ Հիմա արդեն շարժվում ենք, գնանք, ընթացքում էլի կտեսնվենք, կհանդիպենք, կզրուցենք, նաև ինչու ոչ, այս կարտինգի գովազդն է, այստեղ էլ ստատիվներ և այս նոր է բացը, մի քանի ամիսը ժամանակին չկար։ Ոնց է տանում դավիթիս։ Դա։ Գնացինք։ Արդոր արդեն ներքև այչել, մեզ ասպասում ներքևում, գնացել է մեքենան տաքացնի, միջև հասնենք։ Այսօր անհասկանալի պատճառներով փակ էր Վեգան։ Գնացինք դա։ Դաժը գալուց այս էսկալատորներն չէր աշխատում, բայց հիմա ոնց որ աշխատում է, տենց թե չէր աշխատում։ Ահա եւ ամուսինս, նայեք, լիխտը կանչել է ու մեզ է սպասում, իրան չի կորցնում ու ձեզ ողջունում է, մի հատ էլ մոտիկից, մի հատ էլ բաբշե մոտիկից, արդպրկի ինձ և գրկի Դավիթին, արդպրկի ինձ և գրկի Դավիթին։ Եկել ենք մի քանի րոպեով տուն, մի քանի բան վերցնելով, որ որոշել ենք Սարիթաղում մնանք մի երկու օր, հիմա վերցնենք ու գնանք ճանապարհին, ձեզ մի քիչ բան պետք է պատմեմ այսօրվա թեմաներից։ Մոչոյց տան համար դեկոր ենք վերցրել, Home Sweet Home, այսպիսին է, շատ հաճելի
Bună, mi-a de descahvat vorte harte în voroșpit, fiți că tam am paimă. Tu voroșpit, pe că cahv este hohonuțum. Mekel sens hamemunki amannerin kvertsrel ira gtalov. Chat harmer banerin. Yerekh vertsrelenk. Meknel petka vertsnenk vor es yerekh kharnvi irar u tens mi gtsa lavelatsvi chasheri vra. Shot harmer tarberaka. Naik inch lavnen. Որոշեցի տորտիկ տխեմ, ժամը արդեն 10-15-ը, բայց պետք է սարքեմ, ծողը համով ուտենք, պապիկի գիրկում, միջակ ինչ արեց, այս անգամ արել ենք սպիտակ խմոր, բիսկվիտ, հիմա լցնում եմ արդեն էփի, որոշել ենք սլիվկի ու բանանանել, չեմ ամբողջ պրոցեսը նկարել, որովհետև նախորդի նմանը ուղղակի ոչ կակաոյով. Մենք խմոր եղելով թեյ սուրճով ինչ նախ ընտրումը խմի, և ես այդ ընթացքում ուզում եմ ձեզ քաղցր բարի գիշեր մաղթել.